Մի քանի տարի առաջ է սկսվել Երկիջ Վրեժ Կիրակոսյանի և Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Նադեժդա Սարգսյանի ստեղծագործական համագործակցությունը։ Վրեժը դեռ փոքր էր, երբ Դորեմի վոկալ ստուդիան գործում էր։ Երեխաների կատարումները լսելուց հետո ամեն անգամ ինքն իրեն մտածում էր. «Տեսնես մի օր ես էլ կերկեմ, այդ օրը գալիս է»։ Մի գեղեցիկ օր էլ ճակատագիրը նրան ուղեկցում է Նադեժդա Սարգսյանի մոտ։ Հիշում եմ նույնիսկ հենց հիմա ամեն վարկյան հիշում եմ, թե ինչ շորեր հագած մազի մի ծերը ոնց էր սանրած իրաբանը, այդպես պատկերացեք հիշում եմ, թե ոնց էր։ Դրանից հետո արդեն նրանց համագործակցությունը շարունակվում է Դորեմիում։ Որոշ ժամանակ անց Վրեժ Կիրակոսյանին շնորհիվ լավ կատարման հաջողվում է անցնել առաջին փուլ, սակայն քնություններն ավարտելուն պես նա գնում է ազգային բանակ ծառայելու։ Մյուս փուլերը, որ պետք է երկեմ, զանգարում են բանակից, նա ինձ պետք է գա, որ երկեմ, ինքը գրում է այդ բաներին, այդ մեր զորամասի հրամանատարներին, գեներալներին, բանին, նախարարին գրում է, ինձ բերում է, ես երկում եմ գնում։ Մի անգամ էլ եկա, երկեցի բարերը մոռացա բեմի վրա։ Բանակից վերադառնալուց հետո Վրեժը սկսում է երգել հայկ խմբում և հանդես գալ միջազգային տարբեր մրցույթներում։ Որոշ ժամանակ անց էլ, ավելի կոնկրետ 2007 թվականի սեպտեմբերի 4-ից, Նադեժդա Սարգսյանը նրան առաջարկում է ստանձնել Երևանի Մշակույթի Պետական Քոլեջի փոխտնօրենի, այնուհետև Դորեմի պրոդյուսերական ընկերության գործադիր տնօրենի պաշտոնները։ Իրականում Նադեժդա Սարգսյանը չափից շատ պահանջկոտ ու պարտաճանաչ է, փաստում է երգիչը, և դա բոլորովին էլ վատ չէ։ Եթե ասեց 5-ից 15 պակաս, դա նշանակում է ժամը 5-ից կես։ Այսինքն 5-ից կես է դա նշանակում։ Եթե դու 5-ից կես չես եղել, ուրեմն 5-ից 15 պակաս քո գործ իր հետ չի լինի։ Իհարկե, յուրաքանչյուր համագործակցություն, ընկերություն, ինչպես միշտ է պատահում, անմասն չի մնում նաև զավեշտալի դեպքերից։ Երբ որ ինքը հիվանդացավ, գտնում էր Գերմանիայում, մի օր իրար հետ խոսում ենք, Skype-ով զրուցում ենք, եւ անցնում է իր հետ զրուցելուց մոտապես մի 7-ից 10 րոպե ժամանակ եւ զանգարում են նախարարությունից, ինչ որ նախարարի օգնական, եւ ասում է, որ բարև ձեզ եւ այլն, ասում է, Վրեժ ջան, երբ են Տիկին Նադյային վերելու, ասում է, վերելու։ Ասում են, բա այսպես էլի, ասում են, որ ինքը չկա։ Խոսքով այսպես շոփշում են հեռախոս ձեռքից, ասում են, գիտեք ինչ, ես նոր եմ խոսել իր հետ, ընդամենը 10 րոպե առաջ։ Այդ ամենը ճշտելու համար Վրեժ Կիրակոսյանն անմիջապես զանգահարում է Տիկին Սարգսյանին ասելով. Ասում են, դա դու ես, ասում են, հա։ Ինչ է եղել, ասում եմ, մի բան ասեմ, չնեղամ, ասում եմ, ինչ է եղել, ասում եմ, զանգարել են, այսպիսի բան են, ասում, ստեղծի ծաղեն, ինքը ծայրայի հումոր կա իր մեջ, շատ, չափից շատ հումոր կա։ Մեկից երկու ժամ անց լրատվամիջոցներն արագ տարածում են այդ սուտ լուրը։ Սակայն երկչուհու ընկերներն ու մտերիմները համացանցով անհապաղ արձագանքում են, որ այդ ամենը չի համապատասխանում իրականությանը։ Բոլորը գրում են, մեկ էլ տեսնեմ, տակը ինքը կոմենտ է գրել։ Երեխեք ջան, ուրեմն, ախր էսի լավ բան չի, վաղը մյուս օր կմեռնեմ, մարդ չի հավատա, չի գա, ես կարդում եմ, համ ծիծաղում եմ, համ ջղանակ եմ զանգալ եմ, ինքը Մոսկվայում է ժամանակ զանգում եմ, ես ինչ ես գրել այստեղ։ Հումորով ու դրական տրամադրվածությամբ է Նադեժդա Սարգսյանը մոտենում կյանքի ամենաբարդ ու խճճված հարցերին։ Հենց այդպիսի թեթևությամբ էլ արդեն քանի սերունդ կրթում ու դեպի Փարքի ճամփան ուղղորդում։